Ահա թե ինչպես է հնչում աշխարհի նոր ռեկորդի սահմանումը։ Ընթանալով ժամում 457 կիլոմետր արագությամբ 66-ամյա Ռալֆ Հատսոնը մոտոցիկլով աշխարհի ռեկորդ է սահմանել։ Հատսոնը բնակվում է Գլենդելում, նա ունի մի փոքրիկ խանութ, իսկ Բոլիվիայի մրցույթին մասնակցելիս նա բնավ էր հանրության սիրելին չէր, քանի որ մրցում էր հանրության կողմից շատ սիրված պրոֆեսիոնալ մոտոցիկլետ վարող Ալլան Բիդեմ։ Հատսոնը մրցաշարերով հետաքրքրվել է 1970-ական թվականներից, սակայն վերջին 28 տարիների ընթացքում դադարեցրել էր սպորտը ընտանիքի մասին հոգ տանելու համար։ Իսկ ահա այժմ 66-ամյա ռեկորդակիրը դանդաղացնելու մտադրություն չունի և պատրաստվում է մեկ այլ ռեկորդ սահմանել։